Հարգելի արվեստասերներ եւ արվեստագետներ, Բեյրութ ժամանեցին հայ նկարիչներու հիմնադրամի եւ հայ կերպարվեստի կենտրոնի նախագահ պրոֆեսոր ակադեմիկոս պարոն Խաչիկ Աբրահամյան, նկարիչ Հրանտ Միրզոյան եւ քանդակագործ Աշոտ Բաղդասարյան։ Իրենք մաս կը կազմեն այն պատուիրակութեան, որ ժամանած է Լիբանան ներկայացնելու համար Հայաստանի 48 արվեստագետներու վավերական եւ միջազգային մրցանակներու դափնեկիր արվեստագետներու գործերը ղեկավարությամբ վաստակաշատ արվեստագետ պարոն Խաչիկ Աբրահամյանի։ Առաջին իմ խորին շնորհակալությունը բոլոր մեր հայ բարեկամները, որոնք ջանք չեն խնայել Լուսի Թութունջյան այս ցուցասրահի գեղեցիկ եւ ինչու չէ իրենց բոլոր ղեկավարությունը, որոնք որ ջանք չխնայեցին, որպեսզի այս գեղեցիկ ցուցահանդեսը կազմակերպի։ 48 արվեստագետներ, որոնք որ պետք է ցուցադրվեն, սա միջազգային, այսինքն արվեստագետներ են եւ բավականի աշխատանք տարել ենք, այսինքն 30 տարի էլ ավել մենք ունեցել ենք շուրջ 350-էն ավել ցուցահանդեսներ աշխարհի տարբեր երկրների մեջ։ Իմ մեծ համոզմունքն է, որ պետք է Լիբանանի այս ցուցահանդեսը, որը որ Լուսի Թութունջյան ցուցասրահի մեջ պետք է կայանա, կարծում եմ, որ պետք է լինի լավագույններից մեկը եւ ինքը երբևիցե որևէ մի ցուցահանդեսից պակասի չլինելու, կարծում եմ, էլ ավել պետք է լինի։ Ես իմ խորին շնորհակալությունը պետք է ասեմ մեր հարգված, սիրված, լավ ընկեր Հակոբ Հավազյանին, որը որ արդեն մեկ տարի ավել, որ այս ցուցահանդեսի ծրագիրը մենք միասին աշխատեցինք եւ մեջտեղ եկավ արդեն ամենակարևորը, որ արդեն մենք Լիբանանում ենք եւ շնորհակալություն ուրեմն ասենք եւ ասենք շնորհակալություն մեր բոլոր բարեկամներին եւ խոսքը կուզեմ, որ փոխանցեմ իմ լավ ընկերոջս, մեծ քանդակագործ, համաշխարհային գետնի վրա, որը որ ունի իր ուրույն տեղը, Աշոտ Բաղդասարյանը, եւ չմոռանամ ասեմ, որ Սերգեյ, ոնց ասում է, Բաղդասարյանը, որը որ Սարգիս Բաղդասարյանը, որը որ համաշխարհային, այսինքն ճանաչում ունենալով Արցախի տատիկ պապիկ այդ հուշահամալիրը իրեն գործն է եւ հավասիկ այսօր մեզ հետ է մեր Աշոտ Բաղդասարյանը, որը որ հիմա իր խոսքը կասի։ Ուղղակի առաջին անգամ եմ Լիբանանում, առաջին անգամ Բեյրութում, ու մեծ հույսեր ունեմ, որ հետաքրքիր կանցնի այս ցուցահանդեսը։ Աշխատել ենք լավ աշխատանքներ բերել, փորձենք ոչ թե զարմացնել, բայց նորմալ ներկայանանք մեր հայ բարեկամներին։ Ես կարծում եմ, ինչպես ասաց Խաչիկը, լավ, շատ լավ մակարդակով ցուցահանդես պետք է լինի, ես էլ եմ շնորհակալ։ Միրզոյան, դու ասա։ Ես շատ ուրախ եմ առաջին անգամ լինելով Լիբանանում, շատ գեղեցիկ ցուցասրահ է, շնորհակալություն բոլոր ցուցահանդեսի կազմակերպիչներին։ Հուսով եմ շատ հետաքրքիր ցուցահանդես կլինի, ձեր հերթական ցուցահանդեսներից մեկը հետաքրքիր։ Ուզեմ համեցեք, շնորհակալություն։ Սիրով, ես էլ շնորհակալություն ասելով, ուրեմն բոլոր մեր արվեստասեր հայ թե լիբանանցի բարեկամներ, բոլորին հրավիրում ենք ցուցահանդեսի բացմանը, ուրեմն մարտի 1-ին երեկոյան ժամը 7-ին, որտեղ որ կտեսնեն շուրջ 80 աշխատանքներ, քանդակ, գեղանկար եւ գրաֆիկա։ Սիրով բոլորին սպասում։